مامان مامان زنگ اسما تا لوکی میشه سیلسی من زنگ اسما هستم تا چی اسما چه نوع رنگتر آتی آتی ویلا لوکی میشه Evet baba. Zene çıkar. En mahti zene çıkar. En mahti zene çıkar. Ne? Zavit zene ile bozdu. Valla meluk çayı sevimli yapacağım. Biz met sevimli çasız çasız. Millet teras diyor. So what then? Miss Martin Antonelli is with his day shift. Hello, thank you. We have problems with nothing slow, you see me. And then we're home. Let's see, I'm going to go to the house. I'm going to go to the house. I'm going to go to the Վեչերիք Եդա Դե որոշեք Կարաս? Ոչ Միճակի ես Միճակի ես Հասանային չեմ արնում Բանի դա երեսին Դե երեսին բանի դա Կիտազո Նազան ամերիկանի կողոտելիք է Ալիս յա Կերոտ կվեց Orki Favotis. Orki Favotis.
պորտում։ Ու մենք պլացի վրա մարդ չկա, սամայնոտերը մեր դեմը, ոչ մեկ հանգարող չկա, ոչ մի բան չկա։ Մանենք գալի այսպես։ Այդ բան քաշի տապի։ Այսպես մանենք գալի Տաթևիս հետ, այսպես մեր համար։ Մենք այս սամայնոտից է սամայնոտ, այս սամայնոտից է սամայնոտ, ազատ է տալի։ Դե քաղաքն է, դե սամայնոտը մեր։ Bak ki esmek kim oldu amik şimdi Artur Tavak'ı da. Menak neres? Saki pros ne? Ayster takir. Hop. Bu kelek işte. Սա ինչա պատահեք հետ այսօր։ Չէ, սամալոտի մեջ է։ Սամալոտի մեջ։ Ուրեմն ասե։ Ա, սամալոտի մեջ։ Ինչո՞ւ ավտի, բայց մարդու տակ այն։ Ինչ այլ ասա։ Ուրեմն երեք Կիպրոսում։ Ա։ Վերանից մեջ ցեմ վերքել։ Այո։ Այս մեջ։ Չի բաներ էլ է։ Չի բաներ։ Ասիմ տաբասկո կսեմ ասի։ Շիբը էլի։ Շիբը։ Եկան ցեն շիբ ուզեցինք, լոլիպոպ տվին։ Ո՞վ նվեր տվեցին։ Նվեր տվեցին, հա։ Նվեր տվեցին եւ հաջողությունները բացվեց։ Եվ հաջողությունները բացվեց, շատ քան բան։ Այս փուփի մեջ ինչ կա, չկա, թողը տես առանք։ Սամալյոտի մեջն էլ մի հատ բլանդինկա։ Մնաց կոշկներ զուրվեցի, քսես գլխիս։ Ռուս, բլանդինկա որոշնակ էտի ռուսա։ Ռուսախոս։ Ռուս, ռուսախոս, ռուսկախոս, ռուս էր։ Կոշիկները հանելուց կոշիկը վերևից տփում է։ Տաթևի գլխին։ Իզվինիտի, ասիմ իթ մայն։ You can go. Amart, ya ni izvinio. O parti be izvinit. Artık. Eh, şibet kes, şibet kes. Eti. Bam ev, elektrik olur. Elektrik olur. Hayır ya. Lan, dedezvi. Ինչ չա աղը պակաս է խաշտանի մեջ, մեկ թալ, աղ թալ։ Հա։ Հեսա, հա, հա, հոսուկա։ Հա։ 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 Գրեմ, գրեմ, պորտոյան չի, պորտոյան չի։ Օլո դիկոմ, օլո դիկոմ։ Նկատի մի հատ վերևին։ Դե ասա ո՞վ է։ Ինչի՞։ Ո՞վ է աղջիկն է։ Սատոն ասեց։ Նոր ճանաչում ենք։ Դեսի, սպեշալան բողոք դրածա, գիշերները բացվում են ռոմանտիկ յոթա։ Մենք նոր
սուսը գետի վրա ուզում էին ստոլբի վրա դնեին չուզեցան ժոր բաբշետը քանդես մարին ասին որ գեշ կնի քիսի որ չնի ստոլբեք լարը գետի վրա շատ չի տաքսին ծամը հաստաններ եք եւ արթանար է շնորհ բա այս ժայրի տակը բանա ժայրի տակը ջուրկա ջրի մեջը Եկալի եվրոպական ճամփայի Ատիկյոդը առանց փողը մեծ առանց փողը հա առանց դիոդիա առանց դիոդիա Էներ մոստակցած որ Վիրի գյուղը Նիկևի գյուղի հետ կապվի առանց փոշնդոցի Վիրի գյուղը Հա Տենասոմա սարքես Ես հիշում եմ, որ ստեզ ռոուտով գնացինք, ասանք արդիկ, բերետոքս փոխեցինք։
Ավտոյի դեմ է բանը։ Շասին փոխեցինք։ Բայց հիմա ճամփեցի։ Եկավ Գորբաչով։ Գորբաչով եկավ։ Նաթե մենակ չքնես ընդ, արեք, ես դեռ ժամանակ չունեմ։ Չէ։ Ո՞վ էր ասում տատերը քնում ա, չի կարում զարդի հետ։ Մենա ձեր եմ տալի տլանք կլում ա։ Սարդի։ Արդիկի մեջ ա, արդեն, ատանք արդիկ, ճամպիկը սարքվում ա, մայթերը սարքվում ա, մարդիկ էլ սենց, եսի արդիկի ձելում ենք, էթ մենք սպայենց գյուղ տենց ա դուս գալի, մոստը պակ էր վերանորոգվում ա լրիվ կանքրետնի, մեզ ճամպերը սարքվում ա, աշխատանքները կատարվում, ձիկ պայեսն է, ձիկ իրա տունն է, ստեղ դոմիկն է, հիմա դոմիկ չեգը, ինչին անվան, տատուն անվան, իչա, տատի իտ անվան։ Միա յորը կլոս։ Ագագույ բեմիշ։ Լավ է։ Այսյա տոտյա ճամ, պարեր, ենց իչ ես կե։ Հողոյ սախպելիս։ Հապե, ես էլ իմ պզդիկ տեղեն է։ Բար լեսնեք ուրիք։ Բար է, այկ ուր չես պոխվե իշմ եմ այկ։ Հավ եք։ Լավ, լավ, այկ։ Ես ագամ, կային ես պագեմ։ Ով, լասատեն ա։ Վիրն է։ Վայ, լա տիրաս, հլա տես չնը կարեց ինք տուն է, ոնց ենք նստեղ հացոտում ուզես ինչ ուզես։ Ձուն չտեսած երեխա։ Պատինա, պատինա։ Եսի հրիատ հազա գյունա, մեր եզդի եղպարիների գյունա։ Ձմերի, լլատրո հոգկովնի։ Devices in flight, but only laptops and any other launch electronic devices shall now be safely stored for takeoff, landing, and always whenever the table time is on.